Ինչպես չսիրեմ երկիր իմ կիզված, պարզված վերստին սրերին սուրսայր, ինչպես չսիրեմ հեզությամբ լցված դու յոթնապատիկ խոցված տիրամայր, որքան որ ելան արյունի տագա, դու կամավոր զոհ բոլորը տվիր, դու հավետ եղար անարատ վկա, չարերի կոխան, խաչված իմ երկիր, հրկես քո հոգին որպես առատ խունկ, աշխարի համար պարզեցիր անպարտ, հեզ ընդունեցիր երթում ու երկունք, դու արքայաբար վեհ ու անհպարտ, ժամ է, ել նորից իմ ծիրանավառ, զրահավորվիր խանդով խնդագին, վառիր երկունքի գիշերում խավար, հրով մկրտված նայիրյան հոգին։ Դժվարին կյանք ապրեց Վահան Տերյանը, կյանքից հեռացավ շատ անժամանակ, բայց հայ քնարերգությանը հաղորդեց այնպիսի թարմշունչ, որ անհնար է պատկերացնել իր և հետագա ժամանակների հայ պոեզիան առանց նրա լուսավոր ներկայության։ Անփոխարինելի է Տերյանը նաև նրանով, որ առաջին իսկ գրքով ստեղծեց հետևորդների մի մեծ խումբ, որի ներկայացուցիչները ձևավորեցին Տերյանի գրական դպրոցը։ Վահան Տերյան, իսկական անուն-ազգանունը Վահան Տեր-Գրիգորյան, հայ մեծ քնարերգու, պետական հասարակական գործիչ Վահան Տերյանը ծնվել է 1885 թվականի փետրվարի 9-ին Ջավախքի Գանձագյուղում։ Նախնական կրթությունը ստացել է հայրենի գյուղում, ապա նաև աղալքարակում։ Հայրը Տեր Սուքյասը 1897 թվականներին չափազանց կարևորելով որդու կրթությունը Տերյանին տեղափոխում է Թիֆլիս, որտեղ նա սովորում է պետական գիմնազիայում, ապա տեղափոխվում է Մոսկվա, որտեղ սովորում է Լազարյան ճեմարանում արևելյան լեզուների բաժնում։ Ճեմարանն ավարտելով սովորում է Մոսկվայի համալսարանի պատմաբանասիրական բաժանմունքում։ Կրթությանը զուգահեռ Տերյանը զբաղվում էր հասարակական և քաղաքական աշխատանքներով։ 1910-12 թվականին ընկերների ու գաղափարակիցների հետ միասին հրատարակում է Գարուն ալմանախի 3 համար, իսկ 1912 թվականին հրատարակում է Պանթեոն հրատարակչությունը։ 1913-17 թվականներում լինում է Պետերբուրգում, որտեղ սովորում է Պետերբուրգի համալսարանում արևելյան լեզուների բաժնում։ 1917 թվականներին Մոսկվայում տեղի է ունենում հեղաշրջում, և Տերյանը սկսում է ավելի ակտիվ զբաղվել քաղաքական գործունեությամբ, աշխատանքի անցնում ժողովուրդների ազգային կոմիսարիատում, որտեղ վարում է հայկական գործերի բաժինը։ 1919 թվականին պետական հրովարտակով մեկնում է Միջին Ասիա, որը ամբողջ կյանք է արժանանում նրա համար, սրվում է թոքարտը, իսկ 1920 թվականի հունվարի 7-ին կյանքից անժամանակ հեռանում է Վահան Տերյանը։ 1912-ին լույս տեսավ նրա ողջունություններ վերնագրով երկրորդ ժողովածուն։ Այստեղ զետեղված էր վերամշակված մթնշաղի անուններ գիրքը, ավելացված էին նոր շարքեր։ Վահան Տերյանը առաջիններից էր, ով գրեց բանաստեղծական շարքերով մթնշաղի անուններ, գիշեր և հուշեր, ոսկի հեքիաթ, կատվի դրախտ, երկիր նայրի և այլն։ Տերյանի գրական գեղագիտական հայացքները ճիշտ հասկանալու համար կարևոր է նաև նրա գրականագիտական և հրապարակագրական ելույթները, որոնցից արժի հիշատակել հատկապես երկուսը՝ հայ գրականության գալիք հորը և հոգևոր Հայաստան։ Տերյանը գրական այն ուղղության հետևորդ էր, որ կոչվում է խորհրդապաշտություն, սիմվոլիզմ։ Խորհրդապաշտությունը որպես գրական ուղղություն առաջացել է դեռևս Ֆրանսիայում, այնուհետև տարածվել է ռուս և եվրոպական գրականության մեջ։ Հայ գրականության մեջ խորհրդապաշտությունը բնորոշ է Լևոն Շանթի, Եղիշե Չարենցի, Միսակ Մեծարենցի, Վահան Տերյանի գրականությանը։ Խորհրդապաշտությունը կյանքը պատկերում է երկպլան կառուցվածքով, գորշ իրականություն և դրանից վերև երազի և ցնորքի մի աշխարհ, ուր հոգին կարող էր ապրել ամուջներով։ Սահուն քայլերով աննշան որպես մի շուտիկի միսլեր անցավ ծաղիկ ծանթաշիների նշոյելով։ Իրիկնաժամին փերն օրոնով հովի պես թեթև մի օրու անցավ մի գունատ աղջիկ ջերմակ շողելով։
Արցախ դաշտերի ավանդության մեջ նամներն ու շշնջաց։ Կարծես թե սիրո քնքուշ խոսք ասացնի հող դաշտերին։ Ծաղիկների մեջ այդ անուշ կույսի շշուկը մնաց, և ծաղիկները այդ սուրբ շշուկով իմ սիրտից։ Այդ բանաստեղծության Տերյանի մթնշաղրամուժներ ժողովածուն նշանակում է հեղինակը մեծ կարևորություն է տվել դրան։ Տպրությունը Տերյանի ամբողջ ժողովածուի համար դառնում է գերիշխող հոգեվիճակ, դառնում գեղագիտական արժեք, բնորոշ հատկապես բեր ու տարապող հոգիներին։ Այդ գերիշխող հոգեվիճակն աստիճանաբար սաստկանում է տպրությունը խորհրդանշող առանցին պատկերներին։ Անձրև, թախիծ, թափվող տերևներ, միայնություն, անուսություն, սիրո անհասանելիություն, տևական սպասում։ Այդ գլխավոր հոգեվիճակը արտահայտվում է տարբեր նրբերակներով։ Երբ կհոգնես, կգազազես աշխարհից, դարձիր ինձ, վերադարձիր դու։ Ցաված սիրտս միայն քեզնով է շնչել, չի կամենալ նա վերցնի քեզ տանջել։ Եթե բախտն ու վայելքները քեզ ժպտան, օտար մարդիկ քեզ սիրաբար ողջույն տան։ Գուցե ես լամ բախտիդ համար իմ, սակայն դարձիր։ Եթե մունճակատագին անհոգի, սիրտդ մատնե անկարեկից տանջանքի, ով գիցիր իմ հոգին էլ կցավ, անմխիթար մոմոքումից քո ցավը։ Տերյանի երաժշտությունը Վաչե Հովսեփյանի երգում է Ռազմիկ Ամյանը։ Երբ կհոգնես, կգազազես աշխարհից, դարձիր ինձ նոր, վերադարձիր դու նորից, Եթե բախտն ու վայելքները քեզ շպտան, օտար մարդիկ քեզ սիրաբար ողջույն տան, գուցե ես լամ բախտիդ համար իմ անգիր, սակայն վերադարձիր դու նորից, գուցե ես լամ բախտիդ համար իմ անգիր, սակայն վերադարձիր դու նորից, Ուսանող էր Տերյանը, երբ 1908 թվականին լույս տեսավ նրա մթնշաղի անունները։ Ժամանակակիցները հիշում են, օդը լցված էր Տերյանով, և երիտասարդները միմյանց սեր էին բացատրում Տերյանի տողերով։
Սարի հետևում շողերը մեռան, անուր դաշտերը պատեց կապույտներ, տխուր երեկոն զարկել է վրան, սիրտս կարոտով կանչում է քեզ, երկ, խորհրդավոր է երկինքն երազում, արսաթափուրի դողդոջուն եղեք, արսաթ խոսքերով աղբյուրն է խոսում, սիրտս կարոտով կանչում է քեզ, երկ, ծաղիկներն ահա քնքուր փակվեցին երկնի ծաղիկներն ահա, սև տակնակները իմ սիրտը լցրի, արդյոք ուր ես դու, իմ անուշ երազ, սիրտի, այդ ում ես դու իզուր կանչում, տես, գիշերն անցավ, աստղերը մեռան, մենավոր իմ սիրտ, մոլորված թրջում, կարոտիդ կանչը չի հասնում նրան։ Եվ նորացված և աննորաց հեքիաթներ, լույս հնչյուններ, որ դողում են աշխարհում, քնքուշ աստղեր, որ վառվում են ումարում, կյանքս, նա էլ մի լուսեղեն հեքիաթ էր, ճառագայթներ, որ շողացին ու չկան, մթնշալի ուրվագծեր նրբահյուս, կյանքս, հեռվում անհայտ կորած մի հեզլույս, որ չի վառում ոչ անցյալը, ոչ ներկան, հեռածավան անհայտներում պահպտած, գալի կորերն անհուն, անտես խավարում, կյանքս, հավետ քեզ անծանոթ տաճարում, կանթեղի պես հարկայծում է քո դիմաց։ Կախարդական մի շղթակ է երկնքում, աներևույթ, որպես ցավը խոր հոգու, իջնում է նա հուշիկ որպես իրիկում, օղակելով լույս աստղերը մեկ-մեկում, մեղմ գիշերի գեղագանգուր երազում, այն աստղերը որպես մոմեր սրբազան, արկայծում են կարոտագին երազում, հավերժաբար իրար կապված և բաժան, ես ու դու էլ շղթայված ենք իրարու, կարոտավար երազում ենք միշտ իրար հետ, բայց միշտ բաժան և հեռու, աստղերի պես և հարազատ և օտար։ Սրտահար հողմաբար, դողացին մեղմաբար, տերևները դեղին, պատեցին իմ հողին, ճաճաշները թոշտան, կանաչները սաշտան, իմ խվերը մոլար, սրտահար հողմաբար, կերակներս անցան, ցուրտ ու մեկ է միայն, անուրջներս երկնացին, գնացին։ Անշուշտ իրանի քննարկության մեջ կարելի է գտնել տխրության բազմազան, այդ թվում և նրա երանգներ, բայց անմիշտ բնորոշ մեր համար հենց այդ լուսավոր և իմաստուն թախիծն է։ Տերանական շատ երգերի բնաբան կարող են նել Պուշկինի հայտնի խոսքերը, «Мне грустно и легко, печально и светло»։ Մեռնում է օրը, իջավ թափանցիկ, մութի մանվածը դաշտերի վրա, խաղաղ անչար է պայծառ գեղեցիկ, անթրթում նինջը մահացող օրվա, պարզ ջրի վրա եղեգն հանդարտ, անդողդող շկանգնած էլ չի շշնջում, լեռին խոկում են երկին գետուատ, և ոչ մի շարժում ու ոչ մի հնչում։ Ես կանգնած եմ լուր, անչարը հոգիս, թախիծս խաղաղ անուրջի նման, էլ չեմ անիծում ցավերը կյանքս, էլ չեմ թղթենջում վիճակս ունենքի։ Սիրտս ցավում է, անցած գնացած օրերիս համար, մեկը շշուկով պատմում է կամաց, մեկը իմ հոգին տանջում է համար, այդ հուշերի մեջ կա մի քաղցր ցավ, մի թովիչ երազ, մեկը իմ սիրտը փշրելով անցավ, ու հեգնությունով նայում է դրաս, սակայն սիրում եմ նրան, իմ կյանքը մի նուրբ մշուշ է պատել, որ գուրում է իմ լույս ամիրում, մեկը իմ սիրտը փշրելով անցավ, ով քաղցր արվան, օրհնված եք դուք, սեր ցնորքությամբ, օրհնված եք դուք, երկիր, երկու կյանք։
Եվ տանջան, և բեկում, և թախից, սևորել և զերշալ կտեսնեմ, անուրդ թող պարոս լինիս, սուրյանի և դարը մահում եմ, և տանջան, և բեկում, և թախից, սևորել և զերշալ կտեսնեմ, անուրդ թող պարոս լինիս, սուրյանի և դարը մահում եմ, տղաներ, տարիներ, տեսահեր, կմեռնեն երազները հոր, կուղարկերը անեց կպահեն, օրերու անաստատ ու մոր, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, քո պատկերը անեց կպահեն, օրերու անաստատ ու մոր։ Վահան Տերյանի կյանքը, նրա պոեզիան նման է խոսքի և մեղեդու կեսին ընդհատված մի հոյակապ երկրի, որի արձագանքը սակայն ընդմիշտ մնում է ունկնդիրների հոգում։ Խոշոր բանաստեղծներով այնքան հարուստ էր գրականության մեջ, Տերյանը սոսկ մի նոր մեծանունջ էր։ Նա ստեղծեց ազգային պոեզիայի այնպիսի մի բարձր որակ, հատկապես բանաստեղծական խոսքի անաղարտ մաքրության և հարստության, գեղեցկության և ներդաշնակության այնպիսի շողշողուն մի բացունք, որը շատ կողմերով մնացել է չգերազանցված։ Հոգու նրբագույն ծալքերը բացահայտելու, բանաստեղծական արվեստի անթերի կատարելության իմաստով Տերյանի պոեզիան անցած տասնամյակներում մազաչափ չի խմբել։ Լույսն էր մեռնում, օրը մթնում, մութը տնից տուն էր մտնում, ես տեսա քեզ իմ ճամփի մոտ, իմ մտերիմ, իմ անծանոթ, աղբյուրն անում շեքյատի պես, իր լույս երգով ժպտում էր մեզ, դու մոտեցար մեղանրաքայլ, որպես քնքուշ իրիկվապայլ, անակնկա ու բախտի նման, հայտնվեցիր բայց առանձայն, անջատվեցինք համեր ու հանդարտ, կյանքի ճամփի միակնթարթ։ Աշուն է անձրև, ստվերներն անձև դողում են դանդաղ, բաղ, միապաղաղ, անձրև ու անձրև, սիրտս տանջում է ինչ-որ անուրախ անհանգստություն, սպասիր, լսիր, ես չեմ կամենում անցած լույսերից, անցած հույզերից տառապել կրկին, նայիր, ախ, նայիր, ցավում է նորից իմ հիվանդ հոգին, անձրև է աշուն, ինչու ես հիշում, հեռացած ընկեր, մոռացած ընկեր, ինչու ես հիշում, դու այնտեղ էիր, այն աղմկահեր կյանքի մշուշում, դու կյանքն ես տեսել, դու կյանքն ես հիշում, ոսկե տեսիլներ, անուշների լույս, ես ցուրտ մշուշում, իմ հոգու համար չկա արշալույս, անձրև է աշուն։ Նա ուներ խորունդ երկնագույն աչքեր, քնքուշ ու տրտում, որպես իրիկուն, նա միանձանոտ երկրի աղջիկ էր, որ աղոթքի պես ապրեց իմ հոգում, նրա ժպիտը մեղմ էր ու դողդոջ, որպես ոսնյակի ժպիտը տխուր, նա չուներ խոցող թովչանքը կնոջ, նա մոտենում էր որպես քաղցր քուր, իմ հուշերի մեջ ամենից պայծառ, իմ լքված սրտի մաքուր հանգրվան, քույր իմ, դու չկաս, քույր իմ, դու մեռար, ու քեզ հետ հոգուս լույսերը մեռան։ Կապույտ երկնքի ոսկեղեն աստղեր, ձեր հեռվից դուք միշտ տեսնում եք նրան, ասացեք արդյոք, նա էլ թե աղծում է, արդյոք տրտում էր նա էլ ինձ նման, խորհրդագետներ դուք տեսնում եք միշտ, արդյոք մենակ էր նա էլ ինձ նման, թե ընկեր գտած, ժպտում էր անվեշտ և փայփայում էր և սիրում նրան, խորհրդագետներ դուք ժպտում եք լուր, դուք լուր ժպտում եք իմ ցավի վրա, նա քեզ մոռացած վաղուց ամեն օր, ծաղում եք քո խենթ խոսքերը հիմա։ Ես անջատված եմ հայրենի հողից, հայրենի տունս, իմ սրտի նոտար, ինձ այում է միշտ մի անհակ թախից, Հայության դութով անհաճանապար, հուզում է, հոսում հերեղները մեծ, մագլցում վերել և թավալունցած, զնուղտե ջրեր, ձեզով հրթովել, հավիտնյա հայրենական տուն, հավետ մոռացված, հուզում է, նույն է ինձ հյուսիս թարավ, մի խենթ տագնապ կա իմ հիվանդ սրտում, կա իմ հոգում մեջ մի անհակ ծարավ, Հայության օտար հայրենական տուն։ Քո հայացքը մոգական, բորբոքում է քաղցր դող, պարուրիր ինձ հուսական, հուզումներով քո ջութող, ինձ փաթաթիր որպես ան,
մութ աչքերդ մեր փակիր, ժպտա կրքոտ բերքությամբ, անցավ կյանքս խորտակիր, արյունոտի շուրթերն, սիրտս խայթիր, ծիծաղիր, թող աչքերս հեզ բեռնի, կյանքս մարիր ու փախիր, քո հայացքը մոգական, որ բնքում է քաղցր դող, վարուրիր ինձ հուսական, հուզումներով քո դյութով։ Ես չգիտեմ ուր են տանում հեռավոր, ուղիների ժապավեններն անհամար, ես նստում եմ ջամփի վրա ամեն օր, եւ աղոթում, եւ թախծում եմ քեզ համար, եւ իմ մոլոր ուղիներում, ով գիտե, գուցե մի օր դու երևաս լուսերես, գուցե ժպտաս քո խոսքերով արծաթե, եւ մութ սրտիս նոր խնդության լույս բերես, օցանման ոլորումով հեռախույս, ինձ կանչում են ուղիները վիրավոր, արդյոք ուր ես, խորհրդավոր աշալույս, հանդիպումի երջանկության պայծառ օր։ Քաղցր եմ ելնել քեզ համար, զգալ որ դու կաս և լինել հերո, երկրպագել քեզ առանց սիրվելու, երազել միշտ քեզ, լինել քեզ օտար, ստվերդ փնտրել ամենտեղ ու խենթ հոգին կարող է թռիչքով չափվել, անանց կարոտում անվերջ տառապել և լինել քեզնից բաժանված հավել, ու գերեզմանում սև հողերի տակ, զգալ որ անցավ և քեզ չկանչել,
եւ ոչ մի հուշով սիրտը չտանջել, ու չխորովել բերկրանքը թստար։ Գարունը այնքան ծաղիկ է վառի, գարունը այնպես պայծառ է կրկին, ուզում եմ մեկին քնքշորեն սիրել, ուզում եմ անուշ փայփայել մեկին, այնպես գգվող է երեկոն անապ, ծաղիկներն այնպես նազով են տալ, շուրջս վարված է մի անուշ տագնապ, մի նոր հուզում է սիրտս մրվում, անտես զանգերի գարկաչն եմ լսում, իմ բացված սրտում հնչում է մի երգ, կարծես թե մեկը ինձ է երազում, կարծես կանչում է ինձ մի քնքուշ ձեռ։ Քնքշաբույր ծաղկանց հրեղեն խաղով ժպտում են նորից անտառ ու զորակ, և հեղեղները խոսում, սառնորակ, ողջունում են ինձ զվարթ ծիծաղով, զուգել ես նորից դաշտ, անտառ ու լեռ, գարուն, ամեն տեղ նոր կյանք ես վարել, իմ սրտում էլ ես թևերդ փռել, իմ հոգում էլ ես հրդեհել նոր սեր, և ահա կրկին, զվարթ ու ջահել, դուրս ելա տխուր մենության բանտից, բայց առաջերդ ողջունում են ինձ, և ես չեմ կարող իմ ճիճ պահել, բացել ես իմ դեմ ոսկեղեն հեռուն, ծաղկել ես սարում, անտառում, արտում, ուրիշ երգեր են հնչում իմ սրտում, ողջույն քեզ, արև, ողջույն քեզ, գարուն։ Բարակամպերը մաղում են ոսկի, ջրերը անուշ հեքիաթ են ասում, կարոտ է սիրտս մտերիմ խոսքի, հոգնատանչ հոգիս բախտ է երազում, լռին դաշտերի հանգիստը խոսում, մի հեզ տխրության լույսը ստվերում, խաղաղ ջրերի վճի տալմասում, դողում է ոսկի ամպերի հեռուն, և իմ սրտի մեջ այն խավարում է, մի քաղցր վիշն է մեղմաբար խոսում, մեկը այնտեղ իր հեռուն է վառել, որպես երկինքը ջրի ալմասում, քո քաղցր վիշտը սիրտ իմ մենավոր, քո վիշն է փրված անհուն աշխարհում, քո սերն է վառված և պայծառ և խոր, քո խենթ կարոտն է ամենտեղ լռում։ Ես գիտեմ հիմա, ամենքի նման, մի սովորական աղջիկ եմ, ես եմ փշնել այլանդութական, նոր շպատկեր էր կող, կյանքի և հոգով, ես եմ լծել կրծացիրում։ Ու գիտեմ հիմա, ամենքի նման, քո փոքրիկ սրտի, դատարկը, անգույն, լուսավառել իմ ըղձերին հեռում, չչին օրերիդ, մանրահոտ կյանքում, ու գիտեմ հիմա, ամենքի նման, մի սովորական աղջիկ էր, նման ամենքի, ախ երանի չէր, բյուր և բյուր անգամ, որ գույր ու անգետ լինեի կրկին։ Ինչ չես սիրում, ուրիշին ես սիրում դու, և անզոր է ու չնչին, քո դեմ տանջակն իմ հոգում, դու անցնում ես ամեն օր, անցնում ինչ չես նկատում, և դարձել եմ ես սովոր, քավահրանքի տան հատնում, քեզ խոնար, ամեն անգամ, գլուխ եմ տալիս խոնար, բայց ես աղքատ եմ այնքան թշվառ քեզ համար, ամենքինն ես, իմը չես, ամենքին ես սիրում դու, ախ, ոսկով եմ գնում քեզ, անհաս խնորք իմ հոգում։ Դանդաղ սահում են օրերը դժկամ, անձև ու քամի, տրտունջ ու թախից, հյուսերս ոսկի ինկան ու հանգան, ցաված է սիրտս, փայփայեց ինքս, լռել է հեռվում երկը ծնտության, և գուցե չկա իմ ծնվաճանից, գուցե ես ինքս եմ հնարել նրան, ոզով ուշելով մխիթարելից, խուր ամպերը կամար են կապել, անձև ու քամի, տրտունջ ու թախից, դուք կարող եք երկծուտ սիրով խախում, հիվանդ է սիրտս, փայփայեց ինքս։ Սիրում եմ աչքերի տխրությունը խորի, անամուր խոսքերի դաշնակների հիվան, ուսական ամոթած փայփայանքը, որին սև օրերն են օրորում խնդության փնազան, խոսքերդ կարկաչով, որպես նուրբ միսկեստ, ստվերում են սրտիդ գաղտնիքները սիրում, քո հոգին չի սիրում մերկություն անհամեց, դու այնպես ես սիրում, կարծես թե չես սիրում, հեռավոր երկրի պես հմայող է հոգի, անուշան խոսքերը, ժպիտները տաղ չկա, մանկական անպաճուճ երկի պես միամիտ, նյութական որպես այն, որ չկա, Դարը կյանքի խավարում, ուղիներում իրաժան, սրտի շուտած պարելով, դուք ծաղիկ սև շուշան, շարժումները վերելով և հայացան ճշտակին, վահատության արելով, կախվադեցին իմ ես սիրեցի մենավոր թխրությունը քո ախոս, ուղիներով հեռավ, աշալույսով սև հարոս, բոլորոմիս գիշերով, հոգից կերես մի նշան, դու ես այստեղ, ու հերվում, սրանում ծաղիկ, սև շուշան։ Դու անուն չունես,
Եվ ուղի չկա երկիրդ գալու, տխուր երկերս, որքան էլ հնչեն, քեզ չեն հասնելու, ոչ մայական աղորդներ և ոչ նվակներ գիտեմ, որ սիրտը դյութեմ, ողո է կամքիտ իմ սիրտը դողտոր է, իմ սիրտը բաց է քո նիզակի դեմ, հրված եմ աղաքո գեղեցության, քո անքնետի կարողության դեմ, ուսավորի սև համրությունն իմ տան, ամբողջ աշխարհը քո ցոլքն է արդեն, հայտնվիր անուն փայլուն ու թարքով, ժպիտդ փռիր իմ երկրի մոթնում, տանջի ինձ վերջին քաղցր տանջանքով, քեզ գով, քեզ օրնեք, քեզ փակ անհատնում։ Ես չեմ հոգներ սիրելուց և երգելուց, և ցավից, ուղիներից անծանոթ, աղետներից նորանոր, ողջուն, նորից ու նորից, նոր խնդություն, նոր թախիծ, և առավոտ անստվեր, և մեծ գիշեր սևավոր, սիրտի, բաց ես աշխարհի և չարի դեմ, սիրտի, բաց, աշխարհն արև, աշխարհն ամ, սիրտ, աղբյուր ես դու զովար, սիրտի, հազար ցնորքով, հազար երգով ես արբած, վիճակված է քեզ հնչել, երգով խնդալ, երգով լալ, ու խնդում է լացդ պարզ և խնդումդ լացի պես, տխրություն է ամեն ինչ, երազ է և մոռացում, բացված ես դու սիրտի, նոր շուշանի պես, ծաղկի պես, և արևն է այրում քեզ, և մրիկն է քեզ ծեծում։ Ես նստում եմ մենակ, և ամբերջ երազում կին, այս կյանքի աշխարհում դժգունակ, իսկ արդեն ներկրում իմ հոգի։ Ես գիտեմ ու սեղեմ երկիր, ես գիտեմ ուր հոգին թափում է մշտակի, իր թևերը թափում է ժպիտ։ Ես գիտեմ մի թողի ճառասպել, ուր ողջ կյանքը հրաշք է դառնում, քո անուշ համարձակել և երկով որ բնալ չի մերնում։ Կապույտ ծածկոցի չաղցած, մեղմ ու անոր շիրիկով, վարի լույսը, վաղ անցած, լուսե ցնորք իմ հոգում։ Ամեն վարկյան սիրով տրտում, ասում եմ ես, մնաս բարով, որ բարևին իմ բոց սրտում, ասում եմ ես, մնաս բարով, մնաք բարով ասում եմ ես, բոլոր մարդկանց չար ու բարի, տանջվող ու որ պատամորթում, ասում եմ ես, մնաս բարով, մնաք բարով ասում եմ ես, ընկերներիս մոտ ու հեռու, ոսոխներիս չար ու արթուն, ասում եմ ես, մնաք բարով, երկնի մովին, կանաչ ծովին, անտառներին խոր ու մթին, գարնան ամպին լույս ոլորտում, ասում եմ ես, մնաք բարով, ոսկե շղթա իմ ուժերին, իմ գիշերին, իմ փշերին, արտույտների ոսկի արտում, ասում եմ ես, մնաք բարով, ծաղիկներին դեռ չբացված, դեռ չկիսված հոգիներին, մանուկներին վառ խլրտում, ասում եմ ես, մնաք բարով, գնում եմ ես մի մութ աշխարհ, հեռու երկիր, էլ չեմ գալու, բարի հիշեք ինձ ձեր սրտում, մնաք բարով, մնաք բարով։ Մոտալուտ մահվան միտքը չարության ոչ մի շիտ չի ներարկել բանաստեղծի հոգում, այլ դարձել է նրան ավելի իմաստուն, սիրառատ ու բարի։ Ինչքան մեծ կարող կա այստեղ դեպի համածավալ բնությունը։ Կյանքի աղբյուրավեկակից դեռ չբացված ծաղիկներն ու ոսկի արտով համերգով արտույտներ, դեպի մաղթություն, ընկերներից ու նույնիսկ ոսոխներից մինչև թութովակված մանուկներ։ Բանաստեղծը հրաժեշտ է տալիս բոլորին խորը ցավով ու ափսոսանքով, որ ցնցում է նաև մեր էությունը։ Բայց նա թողնում է մարդկանց միայն և միայն սիրո բարության պատվիրաններ։ Հեռանում է աշխարհից այն ամոթիչ գիտակցությամբ, որ շարունակվելու է կյանքի մեծ և իմաստուն ընթացքը։ Սակայն պետերբուրգյան շրջանի ամենանշանավոր ստեղծագործությունը երկիր նայերի շարքն է։ Նրա մտահղացումը հավանաբար ծագել է համաշխարհային պատերազմի նախօրյակին։ Այս ժամանակ է, որ հին արևելքի պատմության ու բանաստեղծության ուսումնասիրման տակ Տերյանը որոշեց կենդանացնել և բանաստեղծացնել հին Հայաստանի անվանումներից մեկը՝ Նայրին, իբրև նրա ալեհեր անցյալի խորհրդանիշը։ Բանաստեղծի այս լեզվական պատվաստը փայլուն հաջողություն ունեցավ։ Տերյանից հետո Նայրի անվանումը լայնորեն տարածվեց ոչ միայն հայ բանաստեղծության, այլ նաև հայոց լեզվի և մեր առօրյա կյանքի մեջ։ Այնպես անխիտ են և նման լացին, երկերն իմ երկրի այնպես տխրակին, մեզ չի հասկանա օտար երկրացին, մեզ չի հասկանա սաղ օտարուհին։ Այն մելամաղձիկ, նա ցող մի ալար,
մեր մեկված, ավերված հրկես։ Տեսնում եմ ահա գյուղերը մեր խեղճ եւ թուղ դեմքերն այն տխրության սովոր, իմ ժողովուրդը անել վշտի մեջ, երկիրն իմ անվաղտ եւ աղետավոր։ Թող հնչե երկն այս դառն ու ցավածին, երկը հայրենի ցավագարուհին, մեզ չի հասկանա օտար երկրացին, մեզ չի հասկանա սահ օտարուհին։ Երկիր նայելի, երացնելով։ Գնացս քնքուշ թագումը նման, միթե ես պիտի երկեմ քեզ զորոր եւ արքայական դնեմ գերեզման։ Եվ միթե սիրտս ավերված, ավերակներդ լով պիտի բազեմ։ Քո տեղ փափայեմ, ստվերդ մեղած։ Քո սուրբ խոսքի տեղ իմ լացը լսել։ Միթե վերջին պոետն եմ ես, վերջին երկիչն իմ երկրի, մահն է արդյոք, թե ինչ է քեզ պատել պայծառների։ Վտանդի երկրում աղոտ, լսեղ քեզ եմ երազում, եւ հնչում է որպես աղոտ արքայական քո լեզուն։ Հնչում է միշտ խորը պայծառ եւ խոցում է եւ այլում, արդյոք բոց է վարդերն է վար։ Արդյոք բոց է վարդերն է վար։ Թե վերքերն եմ հրահում, ահով ահականչում եմ քեզ, ծլած նորդ նայերի, միթե վերջին պոետն եմ ես, վերջին երկիչն իմ երկրի։ Դու բարդ ես, իմ հայրենի, տրտում ես դու եւ իմաստուն, կիզում է քեզ մի հուր կնի, մի հմայով ու հին խոստում, եւ միթե այդ վշտիդ համար, չեմ սիրում քեզ այսպես քնքուր, եւ խոնարհվում քեզ պես համար, օ, հայրենիք, դառն ու անուր, չշլացա խնդում փառքիդ, անցյալ ուին, այլով երբեք, սիրեցի հեզ անքեն հոգի, եւ երկերդ մեղ ու բեկ-բեկ, խեղճությունդ խավար ու լուր, աղոտքներդ դառն ու ցավոտ, զանգանքների զարկտխուր եւ խուղերիդ լույսերն աղոտ։ Մի խառնեք մեզ ձեր վայրի, արջի ցեղերին։ Մեր երկիրը ավերված, բայց սուրբ է եւ հին։ Որպես լեռն է մեր պայծառ տեսել հազար գյուղ, այնպես նոր չէ մեզ համար, դավ ու դառնություն։ Բաբելոնն է եղել մեր ախոյանը, տես, անհետ կորել, անցել է, չար մշուշի պես, ասորիքն է եղել մեր թշնամին ահա, դաշտ է տեղը, և չկա քար-քարի վրա, ամրակուռ է մեր հոգի, դարերի զավակ, շատ է տեսել մեր սիրտը, ավեր ու կրակ, շատ է տեսել երկիրն իմ ցավ ու արհավիր, լացային տեղամեի երկ և ողբամեն գիր, երված են մեր, ոչ ստրուկ, գերված մի արծիվ, չարության դեմ վեհ սիրտ միշտ, վատի դեմ, ազնիվ, բարբարոսներ շատ կգան ու կանցնեն անհետ, արքայական խոսքը մեր, կմնա հավետ, չի հասկանա ձեր հոգին և ծույլ և օտար, տաճար է մեր երկիրը, սուրբ է ամեն քար, եգիպտական բուրգերը փոշի գտարնան, արևի պես երկիրի, կվարվես վարման, որպես փյունի կրակից կելնես նոր գեղեցկությամբ ու փառքով, վառ ու լուսավոր, արիացի, սիրտի, ել հավատով տոկուն, կանգնիր հպարտ, որպես լույս լեռն է մեր կանգուն։ Վահան Տերյանի մասին ասել է. Դուք բանաստեղծ եք, դա ամենագլխավորն է, դուք խոսքերի հետ չեք խաղում, ես ուրախության ողջունում եմ ձեր մուտքը գրական ասպարեզ, բարով եկաք, շատ գեղեցիկ են և գրեթե մեր լիրիկայի մեջ նոր բաներ, լեզուն մաքուր, ստված և արծաթե զանգի պես հնչում, մեր վերնատան մեջ պատվավոր տեղ ունի։ 1908 թվականին Վահան Տերյանը հրատարակեց Մթնշաղի անուրջները և առաջ եկավ երրորդ նորագույն շրջանը, որի մասին հանդիսավոր ու հավաքական կերպով խոսում ենք այսօր հայ գրողների ընկերության մեջ։ Վահան Տերյանը այն բախտավոր հեղինակներից էր, որոնք մի առավոտ զարթնում են հայտնի դարձած, և դա ոչ թե պատահականության բերումով, այլ շնորհիվ իրենց մեծ տաղանդի։ Նրա առաջին իսկ գիրքը հռչակեց նրան որպես բանաստեղծ և պատվավոր տեղ ապահովեց հայկական Պարնասում։ Նա հրապարակ իջավ միանգամից որպես վարպետ։ Մթնշաղի անուրջները ավելի ջերմ ընդունելություն գտավ երիտասարդության կողմից։ Մի կարճ միջոցում Տերյանն ունեցավ հետնորդների մի ամբողջ բազմություն, իսկ երկրպագուներին թիվ չկար։ Պահ մի մոռացվեցին մեր բոլոր անվանի բանաստեղծները, ամենուրեք, երեկույթներում, ընտանիքներում, ընկերական շրջաններում արտասանում էին Տերյանի սոնետներն ու էլեգիաները։ Սկսվել էր պարզապես տերյանական շրջան, Տերյանի էպոխա, օդը լիքներ Տերյանով։ Երիտասարդության խոսակցության միակ նյութը Տերյանի բանաստեղծություններն էին, իսկ ընկերների ու սիրահարների սրտագին նվերը միմյանց
Մթրշավի անուրջները։ Ստեփան Զորյան։ Ինչ մնաց ինձ, ոսկյա մի ցանց, ուրիշ ոչինչ, մարգարտաշար հուշերի գանձ, ուրիշ ոչինչ, դրտում գիշեր ումենություն անօգնական, սիրտ կեղեքող կարոտ անանց, ուրիշ ոչինչ, երազներից իմ հրավար մնաց փոշի, սինանուներ կորած կանանց, ուրիշ ոչինչ, ջինջ իմ հոգում մնաց մշուշ ծանր ու մութին, և իմ այգում քամու կաղկանց, ուրիշ ոչինչ, բարիշ քամի, այգում այս մերկ, որ նա ուլած, տար, մի թողնիր քամի անսանց, ոչինչ, ոչինչ։